Եթե բժշկուհիդ Նայրա Նորիկովնան է, ուրեմն շուտապույտ առողջացումը դիրաշխավորված է։ Սրտաբան Նայրա Եղազարյանի մասին այս կարծիքն ունեն բոլոր այն հիվանդները, որոնք գոնե մեկ անգամ անցել են բժշկուհու ձեռքի տակով։ Մասնագիտական ու մարդկային բարձր որակներով լավատեսություն ներշնչող բժշկուհին իր բոլոր հիվանդներին ճանաչում է անուն առ անուն։ Ապաքինվելուց հետո էլ նրանց հետ կապը չի խզում։ Առհավաճան բարեկամների օրեցօր մեծացող բանակն է։ Ես կարծում եմ, որ բժշկը դա մասնագիտություն չի։ Բժշկը դա կոչում է, դու ծնվում ես բժշկ։ Հատուկ բնավորության գծեր են պետք բժշկ լինելու համար։ Առաջինը անմնացորդ տրվել կարողանաս, ուրիշի ցավը քոնը համարես, մտնես ուրիշի կաշվի մեջ։ Համալսարանական կրթությամբ կանանց ասոցիացիան չէր կարողան տարբեր մնալ բժշկուհու վաստակի առաջ։ Հարյուրավոր հիվանդների ոտքի կանգնեցած սրտաբանին ասոցիացիայի իջմիածնի մասնաճյուղը հավուր պատշաճի մեծ արեց և հատուկ շնորհակալության արժանացրեց։ Մերժելով կնոջ պասիվ դերը հասարակական կյանքում, համալսարանական կանայք միամսյակի շրջանակում Էջմիածնի քաղաքապետանի աջակցությամբ հավաքվելու քննարկում էին նրա հնարավորություններն ընդդայնելու հարցերը։ Մի խանգարիր կնոջը և նա ոչնչից կստեղծի ամեն ինչ եղան կարծիքներ։ Իր գործունեությամբ դա ապացուցել է մոդելավորող Ռուզաննա Սիմոնյանը, որը նորաձևության ոլորտի հնաբնակներից է։ Ավելի քան 35 տարի օրվա պահանջին համահունչ զգեստավորում է կանանց գոհացնելով անգամ ամենախստաճաշակներին։ Ամեն օր մենք աշխատում ենք նորաձև լինել, ինչ որ մի բան ամեն օր պիտի ավելացնենք մեր գործի մեջ, եթե մի օր, մի ավել գործ, մի ավել նորարարություն չանենք, ուրեմն նշանակում է մենք հետ ենք գնում, անպայմանադար մեր գործի համար։ Ներքին շուկայում հաստատված իր ձեռագիրն ունեցող մոդելավորողն արդեն մրցակցության հայտ է ներկայացրել Ռուսաստան և Եվրոպական երկրներ։ Նրա տասնամյակների գործունեությունը ևս արժանացավ համալսարանական կանանց ուշադրությանը։ Չօգտագործելով կնոջ հնարավորություններն, ասել է, թե մերժել գեղեցիկ արարումը։ Այցելնիկ Պետրոսյանն օրինակ 20 տարի է, իր ստեղծագործ միտքը կիրառում է հրուշակեղենի արտադրության մեջ։ Նրա տորթերն ու քաղցրաբլիթները յուրաքանչյուր ընտանիքի ուրախառիթների գլխավոր զարդն են։ Ստեղծագործում է ըստ թեմատիկայի։ Եթե ամեն օր նորը չստեղծենք, մենք շուկայից դուրս կմնանք։ Ամեն օր մտածում ենք հաջորդ օրը ինչ առիթ է, ինչ օր է, գարունա գարնանային, զատիկա զատիկին համապատասխան, մարտիութա մարտիութին համապատասխան։ Օրը օրվա հետ մենք ստեղծագործում ենք նորություններ, որպեսզի կարողանանք մեր շուկային այսօր բավարարենք։ Ասոցիացիան պարգևների արժանացեց նաև կառավարման, առողջապահության, կրթության և մշակույթի ոլորտների պատվարժան այն տիկնած, որոնք իրենց հստակ ձեռագիրն են դրել Էջմիածնի նորօրյա կենսագրության մեջ։ Իսկ դիմելով արական կեսին, տիկնայք կոչ արեցին հավատալ իրենց հնարավորություններին և չխանգարելով օգնել ստեղծելու հոգևոր և նյութական բարիքներ։ Կանայք օրենսդրական, իրավական, կրթական, առողջապահական բոլոր ոլորտներում գրեթե գերիշխանությունը կանանցն է, կանայք են օգնում, աջակցում այդ որոշումների կայացմանը, բայց ասպարեզում չեն երևում, երևում են միայն տղամարդիկ։ Մենք բալանսը չենք խախտում։ Այն կառույցներում, որտեղ ցածր աշխատավարձը կանայք են, բայց որ կանանց ներգրավվածությունը, կանանց ներուժն է հիմնականում օգտագործում տղամարդկանց կողմից։ Միամսյակի առիթով կանանց շնորհավորեց և նրանց նախաձեռնություններին բարի երթ մաղթեց Էջմիածնի քաղաքապետը, իսկ հանդիպումն իրենց կատարումներով զարդարեցին քաղաքի մշակութային խմբերը։ Հայկ Սահակյան, Առաջին ալիք։